Պոզիտիվ ընկերությունը ներկայացնում է Full House, ամենառեյտինգային, ամենասպասված, ուրախ ու հարազատ սիտկոմի անչափ սիրելի հերոսները համերգային յուրահատուկ ներկայացումներում։ Երկ ծիծաղ, լավ տրամադրություն, Full House-ի հետ։ Բաց մի թող եք օյակապ երեկով այլելու առիթը։ Full House-ի սիրելի արտիստներն առաջին անգամ ձեր քաղաքում։ Մարտի 23 Սանկտ-Պետերբուրգ, Մարտի 24 Մոսկվա, Մարտի 26 Սոչի։